ծասել։ Բայց ոչ թե իմ ասելու համար, իմ գնամ ասել զոհաբերեմ ամբողջ բանակը կործանում, երկիրը կործանում։ Երկրորդը ասեք ուրիշ ապացույցն ասեմ, հետո։ Բայց այդ խաչը իմն է, ես պիտի կրեմ պատերազմից հետո։ Ինքները զարմացած։ Չէ, խաչը մեկ պետք է, խաչը մեկ պետք է ասենք, ոչ պիտի գրի։ Մետ իրա արդեն ասելիքը չի։ Ինք իրա գործը, իրա գործը արդեն արել է։ Չէ, ես հասկանում եմ ինքը ինչ է, շատ բան եմ ուզում ասել, որտեղ դու ամեն ասածը բա։ Այդ խաչը ոչ պիտի ինքը գրի, մենք պետք է որոշենք։ Արդյոք խաչը թե ինչ բան է։ Կարող է դե խաղության հլա զոհերի մասով կարծես չի ասել, բացի մեկ ներողությունից մարտի 1-ի հավաքի, եթե հիշում եք։ Միայն մեկ ներողություն եւ 6 են զոհերը։ Հա, ես ամեն ինչ հիշում եմ, բայց այդտեղ մեր հավաքը ինչի համար։ Մենք հավաքվել ենք ծնողներով, որ մեր պահանջն ենք ներկայացնում, որ այդ պատերազմը, մենք պատերազմը եղել է կանխա մտածված, պայմանավորված եւ ինքը մեղավոր է այդ զոհերի մեջ։ Ինչ չի որ մենք հա դուք իհարկե շնորհակալություն։ Ինչ չի որ մենք նոր իմացան։ Ինչ չի որ մենք նոր իմացան դրա մասը։ Մենք էլի գիտենք, ուղղակի ինքնախոստովանանքը որ արեց։ Էն բանվորը թե վարչապետը։ Էդ ինքնախոստովանանքը որ ինքը արեց, ինքը դրանով հիմք տվեց իրավական, որ մեր բաժնը որ տրվի դրան իրավական գնահատական արժանվում։ Ըստ օրենքի ամեն ինչի, որտեղ ցանկացած հիմա մարդ, եթե ես ասեմ ես մարդ եմ սպանում, հիմա կգան կկալանավ։ Այո, պահանջն է սա։ Եթե այդ մարդը մեզ կկալանավ, վիրավորում։ Ինչ։ Բարի ջան, սուպ։ Կներեք, ամեն դեպքում 10 ամիս սայլը տեղի չի շարվել։ Կարծում եք, այսպես ձեր միասնական դառնալը կարող է ճնշում դառնալ։ Կարծելը գիտեք, այստեղ արդեն եկել է այն պահը, որ ոչ թե պետք է կարծեք, այլ մեր մարդը պետք է կատարի։ Եթե մեր գործիները գնացել իրաց կյանքն է տվել, հիմա ասենք գոնե ասենք գծնողները չեն կարող այդքան բան անել, որ տեր կայնեն իրաց ասել։ Որտե՞ղ ժամանակ ասել են փախել են պատերազմից, տրամարկվել են։ Հիմա ասում ես եմ նեղավոր, որ չեմ կայնեցել, զոհվել են։ Երկրորդը ես պատասխան տարյան ասա։ Երկրորդ ուրիշ մի հատ միտք կար, որ անդադ ուզում եմ ես ոնց որ ասում եմ բարձրաձայն եմ, բայց ոնց որ ասենք արդ չի լինում կամ բան չի լինում։ Երբ որ հասկացանք, ասենք այդ ապացուցել է բանը, թե որ ասենք պայմանավորված է եւ դավաճանված է, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Եթե հենց սկզբից պատերազմ ենթադրենք չկանխվեց, այն ինչ որ պետք է կանխվեր, ասել եք դրա մասին, որ պետք է այնպես արվեր, պատերազմը չսկսվեր, բանակցությունը ինչ է, ինչ որ այա։ Բայց եթե սկսվել է արդեն պատերազմը, դու արդեն տեսնում ես, բոլորս տեսնում ենք ինչ է կատարվում օդից, որ մեր ամենայն դեպս մեր զինվորները պաշտպանված չեն, բան չեն։ Դու որպես ղեկավար այդ պահին ամեն ինչ պետք է աներ, որ վարքյան առաջ այդ պատերազմը կանգնեցնեիր։ Ինչ ես արել, ոչ մի բան չես արել։ Ուրիշ դե ուրիշ ամբյոններից բարձրաձայնում էր կոշիկ լիզողներ, չգիտեմ ինչ։ Հիմա ես որպես մարդ, որպես ծնող ասում եմ, ես որպես եթե ես ղեկավար լինեի, նման հնարավորություն ունենայի, ցանկացած ասենք այն ինչ որ հնարավոր է ինձ կանի, կլիզեի ցանկացած ղեկավարի կոշիկները, որպեսզի ինքը իր երկրի հնարավորությունները ներդներ, որ իմ զավակները, մեր հայ զավակները կենթանի մնային, որ մեր բանակը ճջարդվեր։ Իմացա, ես կլիզեի բոլորի կոշիկները, միայն թե ես բոլոր հնարավորությունները օգտագործեի, որ իմ ասենք օր առաջ իմ ասենք զավակը կամ մյուսի զավակը, որը անհավասար կռվի մեջ է, այնպես չի, որ ես սրատ եմ ցավում, ասում եմ, վայ քի, այսպես եղավ։ Մեր ամբողջ ցավը նրանում է, որ անհավասար կռիվ էր դա։ Անհավասար կռվում մեր զինվորները երապատիկ, հարապատիկ անգամ զոհ են տվել։ Ենտես չի որ մեզ եթե ենես չի որ իրանք մենք վախեցած են, ենես չի որ մեզ վախեցնում են պատերազմով։ Թուրքը ավելի շատ է վախեցած պատերազմից, որովհետև իրանք եթե մենք տվել ենք 5000 զոհ, իրանք տվել են 20000 զոհ, ենես չի որ իրանք պատերազմի համար մեռնում են ու հիմա վաղ գալու են պատերազմ։ Իրանք տեսել են, իրանք բառացի կարող ես սպառնալ, բայց իրանք գիտեն, եթե գան հայ վրա, եթե հայը մի զոհ տվեց, ինքը քառապատիկ 5-պատիկ զոհ ա ունենալու։ Դրա համար եմ ասում, եթե ինքը տեսար, որ այդպես է պատերազմը, ամեն ին պետք է, ամեն միջոց պետք է օգտագործել, որպեսզի հրադադարը ինչ է, դա գոնե ստեղծել ժամանակ շահեին, մի գուցե նաև ինչ-որ շրջանների զիջմամբ, այն որ հիշում եք, այն որ ասում է, ցավալի փող զիջումներ,
հետո տեսավ ռեակցիան, այսպես ասած, ժողովրդի ինչ-որ վատ ռեակցիա, մեկ էլ հանկարծ փոխվեց ամբողջ մյուս օրը, այդ ցավալի փողզիճումները դարձան բան, էլի, այսպես գնացեք տնից վիլկա պատարակա չանջալ, վերցեք գնացեք կրվեք ով ինչով կարող է, որով որ տեսանք, ասենք, ինչ է ավ դրա արդյունքը։ Բանակ ունեցած մարդը պետք է գնար խոհարարով բանով խոհանոցով ոչկակարով բանով պիտի գնար ջոկատ կազմեր 30 հոգանոց տնից կասկա բերել հարևանից 30 հոգանոց պիտի գնար կրվել բայց հիմա հարց եմ տալի բաժեր իշխանական ջոկատներն ի՞նչ եղան 30 հոգանոց որ մի իշխանական պատգամավորնական բաննա ինչ որ զոհվել թող անուն ասեմ կամ նրանք Սյունիքում էին ցուցակարվել։ Կամ իշխան իշխանականի իշխանավորի զավակա զոհվել, որ մեկն է։ Չեմ ասում քրոջ եղբայր կարող է։ Թող անուն տա։ 30 ջոկա, 30 հոկանոց ջոկատներից որ մեկն է գնալից կրվել։ Միս 1 մմ զիջողին տեսեք։ 1 մմ չէ զիջում, չէ՞։ Բայց ի՞նչ եղավ դրա արդյունքը։ Դե հիմա էլ ասում են նվաճող չէ։ Բայց հիմա ո՞նց եղավ 1 մմ զիջողը, այդ ո՞նց է 41 կիլոմետր տվել այդ, ո՞նց է եղել։ Ու հիմա էլ պատրաստա՞տա գյուղեր, տարածքներ, չգիտեմ, անգլավներ, Տաուշատալի, Տիգրանաշենա տալի, Սյունիքա բա, մի այդ ո՞նց եղավ։ Եթե մենք լռենք, ոչ մի բան չանենք, այսպես գնանք դե հաթե պատերազմեր եղավ, դե զոհվել, հա էլի զոհվեցին, բայց մեր այնպես չի որ մենք ասենք, եթե մենք ուղարկել ենք, բանակ ենք ուղարկել մեր զավակներին, մենք գիտենք, որ ինչի ենք մենք ուղարկում, իրանք էլ գիտեին, մեր տղաներն էլ գիտեին, այնտեղից որ կապ էր գալիս, իրանք գիտեն, որ իրանք չեն վերադառնալու, մեզ իրանք այտենց էին խոսում, բայց իրանք չեն կարանա, իմ տղան ասում էր, օրինակ ասում էր, ես ասում եմ, Տավուշյան պատերազմ անցած են 6 օրյա կռվի, ինքը հարավոր Յաշմաներ են իրանց ուժերով բանալ, մարդկոցով Տավուշյան, Հուլիսյանն այդ օրերին, ես այդ պատերազմը եղել սկսվել է մեր տանյակը մեղը սկսվել է Հուլիսին, իրանք իրանց մարդկոցով էլ են ջարդել, որ մեզ ասում էր բանը, այդ պատերազմի օրերին, այնտեղ որ իրանք պատրաստ ծրված են եղել ամբողջ սարերով, սպասել են որ պատրաստ կարող է սկսի, բայց մեզ ասեցի մենք հնեց եք իրանց քթերը ստեղ ջարդել, ոստի չեր խոցկվի, ռիսկ չեն անի խցկվեն էլի։ Դե դրա համար գեներալ Խաչատուրովը ազատվեց եւ այսօր նա միացել էր իդեպ ձեր ակցիային, Գրիգորի Խաչատուրովը միացել էր ձեր ակցիային։ Շնորհակալ ենք, զգացված ենք նման այդ վերաբերմամբ։ Գլխավոր դատախազի հակափաստարկը այն էր, որ եթե նույնիսկ տարածքները տային առանց այսպես ասած զոհերի, էլի մեղադրելու էիք, էլի ասելու էիք քրեական գործ արուցեք եւ Նիկոլ Փաշինյանին որպես մեղսակից, հա, ներգրավեք գործով։ Ինչ կասեք այս մասին։ Պողատուն, թե մարդասպան։ Տարածքների առումով։ Այո, նկատյուններ առանց պաշտպանության, առանց զոհերի։ Դե հիմա այդ նույնը բանի, նույնը թեմայի մեջ է։ Եթե մարդը պատրաստ, ասիկս եթե ինքը ասում է, ինչ կասեին դավաճանն, այդ մարդը ասիկս դե ի՞նչ ասեմ, որտեղ որ մարդ չի։ Այդ մարդը հայկոչվելու իրավունք չունի։ Ես էլ եմ ասում, թող ինձ ասեն դավաճան, թող երկու հատ, երկու զավակ, երկու հայ որդի ավել ապրեն, ինչի մասին է խոսքը։ Այստեղ խոսքը անվանման մեջ չի, թե ինչ իրանք ասեն, ինչ չեն ասել, տարածքները կարելի էր էլի հետ բերել, բայց մեր զավակները, որոնք պետք է ստեղծեն զենք, կարելի էր, չէ՞, ասենք ստեղծել, բոլորը ծրագրավորող երեխեք են եղել, իմ կոնկրետ տղան կիրառականի ֆակուլտետից է տարել, 60-70 հոգի մարդ է ծրագրավորող ֆակուլտետից գնացել ուսանող, դրկի մի կիսամյակ չսովորած, բոլորը խելացի, որ բոլորը ում կեսագրությունը նայում ես, միակ չգիտես ինչ անես, լավ է կեսագրության մարդը ոնց կարա այսպես գնա հենց այդպես ԱԹՍ-ի տա, եթե տենում էր քո ԱԹՍ-ը չունես, ինքնապահանը այսպես պաշտպանություն չունես, ասում եմ կգնել Պուտինին կարելի էր խնդրել, Մակրոնին, չգիտեմ ով էր այնտեղ բանը, Ամերիկայի պրեզիդենտը, կարելի էր չէ ենքեր վերել պաշտպանել այդ ամեն, եթե մենք չենք ունեցել, եթե մենք այս ինֆորմացիա ունեմ, ինֆորմացիա ունեմ, որ մենք բոլոր ենքերն էլ ունեցել ենք, ուղղակի հենց սկզբից պատերազմական հենց ա եղել, որ այդ թիրախավորվել են հատուկ այսպես թիրախավորվել են պաշտպանական միջոցները, հակաօթային պաշտպանությունը հատուկ թիրախավորվել է, ոչնչացվել է, որպեսզի մենք բանը չունենանք պաշտպանությունը, այսինքն դա եղել է, դա էլ ա եղել պլա, բայց դա իմ գործը չի, դա թող անեն ռազմագետները, մնացած իրավապաշտպանները, փորձագետները, մեր պահանջը ուրիշ է, մենք եկել ենք ստեղ, ասում ենք մարդը կոնկրետ ասում է, նա խոստովանում է, որ ես արել եմ այդ բանը,
Եթե իրավական գրահատական տրվի, էլի ի՞նչ ասեմ։ Պատանել եմ երեխին, պետքա պատասխանել։ Համեցեք։ Ձեր բակալվի եւ կախաղան բարձրացվի, որպեսզի մյուս դավաճանների համար դասը։ Լրագրողներիս համար բաց պայմաններ եք ստեղծում, հայրիկ, մենք իրավունք ունենք բռնությունը, չէ, բռնությունը քարոզը լրատվամիջոցով մանավանդորոյի եթերում։ Ես հասկանում եմ ձեր վրդովմունքը, բայց նկատի ունեցեք, մենք նոր աշխատանքում իրավունք ունենք սպառնալիքներ ցույց տալ, որ եթերով գնանք։ Գիտեք ինչ, ես տարուկես ամեն ինչ ես խճճեցի, ես խճճեցի, որ մարդիկ գլուխ չեն հանում ինչ են շի։ Ես ես մի բան ասեմ, մի րոպե, Սամվել Բաբայանի հաղորդումը Պետրոսի հետ, նայել եք, ինքը Սամվել Բաբայանն ասեց, որ մենք լրիվ հնարավորություններ ունեցել ենք, ոչ մի դիր, ոչ տանու, ոչ էլ, պատերազմելու։ Կրվել են մեր տղաները, լավ զենքով, վատ զենքով չգիտեմ, Սամվել Բաբայանի ասած բանն է, Սամվել Բաբայանը զենքերից ավելի շատ տեղյակ է, քան թե ցենք ես, բնականաբար ինքը պաշտպանության նախարար… Բայց Բաբայանը եղել է բունկերում և կառավարմանը կարծես մասնակցել է… Չէ… Չի մասնակցել… Հիմա լսեք հլը… Իրանք հակասեցին… Հակոբյանը թողել է, որ մասնակցի… Ինքը հակասեց… Ինքը հակասեց այն խոսքին, որ ցենք այդ բանը… Փաշինյանը, որ ասում էր, զենք չունենք, հին զենքեր էին, ինչ էին կրակում կամ բան։ Ես չեմ հասկանում, պետության ղեկավարը ասում է նման բան, մեզի քնասնում է, որ մենք զենք չունենք, կամ ցենք չեն կրակել։ Սամվել Բաբայանը ասում է լրիվ հակառակը, որ մենք ունեցել ենք և զենք, և բան։ Ոչ մեկ իր վրա պարտականություն չի վերցրել։ Այդ հաղորդումը դուք նայեք, ամեն ինչ պարզ է, ոչ մեկ իրանց վրա պարտականություն չեն վերցրել։ Կրված տղեկը այս պատերազմից հետո այլ բաները պատմում են։ Ոմանք վախենում են, ոմանք չեն կարող ասեն, չգիտեմ ինչը, ով ոնց։ Այդ թողնան իրանց ասեն։ Ասեմ միայն իշխանապահությունից հետո, երբ որ այս մարդիկ չեն… Իմիջիալուս մի բան ասեմ, լավ տղաներ կա, որ հենց հիմա էլ են խոսում։ Ես մի ասում մեկը կար, ես YouTube-ով ես նայեցի, ինքը զենքերով ամեն ինչով ինքը հատիկ-հատիկ խոսում էր, թե ինչ այն չի, ոչ մի բանի պակաս չեն գնացել։ Ամենակարևորը գիտեք ինչ պակաս։ Դուք բոլոր պատմածներ ունեցիք։ Չէ, չեմ լիրոպե, ամենակարևորը գիտեք ինչ պակաս չենք ունեցել, որ մեր տղեկը դուխով են։ Հա, շատ դեպքեր ենք լսում փախուսների, բայց դա շատ քիչ տոկոսն է կազմում։ Նման բան պետք չլիներ։ Իսկ ես ամեն ինչը քաղաքականացրել եմ, չգիտեմ ինչ են բան արել։ Բան, հիմա մենք էլ ցենց ընկել ենք այս խոմ մենքով։ Հիմա եթե ամեն դեպքում ձեզ չբավարարող պատասխան հնչի այս շենքից, գլխավոր դատախազության շենքից, բավականին հեռու մարզերից են եկել այստեղ ծնողները, նրանք կարող են մնալ և պայքարել, մի քանիսը իրենց պատրաստակամությունն ավելի մնալ պայքարել։ Այո, որպեսզի ճնշում գործադրվի։ Ինչի մասին, ի՞նչ համար ճնշում գործադրվի։ Հիմա ես պատմում եմ, որ դատախազությունը կա։ Հիմա ես պետք է գնամ դատախազի աշկերտից ասեմ, զոհվածի ծնողներ աշկերտին նայեք։ Իրանք ես ամեն ինչը չգիտեն, ի՞նչ են։ Ու չգիտեն, որ պետք է հասունանար։ Չէ, ինչի համար են իրանք ասես պատկերացնում, որ լրիվ հարցերը ճիշտ են լուծում, խաղաղությունը։ Դուք ինչպես եք պատկերացնում, վաղ դու գնաք Սևան ձեր երեխայի հետ, տեսեք մի հատ թուրք այսպես կանգնածա։ Ո՞նց եք պատկերացնում, պատկերացնում եք երբևիցե։ Սեղից ով կա մի մարդ պատկերացնում այդ վիճակը։ Ով դրա պատասխանը պետք է տա։ Սյունիքում աղջիկ երեխեքը քայլում են թշնամու դիտակետի տակով։ Բա ինչ է ուզում։ Նաև գյուղացին պարբերաբար մոլորում է։ Ինչ է ուզում։ Են ունել իմացանք, որ Սյունիքում չգիտեմ այդ Շուշեի կողքը ինչ-որ ճանապարհ են սարքում, նոր հետո իմացան։ Դա պարզ է, որ ցես իշխանություն լինի, ցես կառավարություն լինի, հետո ամեն ինչը կիմանա։ Ուշ պաշտոնական հրապարակամիջոցները չեք իմացել, դուք իմացել եք 5-րդ ալիքի պատրաստած ռեպորտաժ։ Այսինքն կառավարությունը ձեզ չի պատմել այդ մասին։ Դա պարզ է։ Էլի չեմ պատմում։ Եթե սենց մնա, որ էլի չպատմեն, էլի չասեն, 3 տարի հետո կտեսնես այսպես թուրքերը կանգնածին։ Խոսքը դրա մասն է, ինչի մասին։ Կեզրափակեք մեր, ինչ պիտի անեք, մենք հիմա առանց լրատվամիջոցների պիտի փաստորեն քննարկում ծավալվի ձեր շարքերում և հասկանանք… Առայժմ սպասում ենք պատասխանը, ստայտ ընկերևալ, ճանը չէ… Դժվարությունը պայմանավորվածությունները հավաքվել, որոշել մեր հետագա քայլերը, այսպես պայն
դեռ չի գիտեմ։ Հետագա քայլերը, բայց հաստատ այսպես փորոշը ուղակի այսպես հետ այդպես չեն գնալու ներքներով, տենան շատ լավ, դե պատահ։ Քոչանում եք մի քանի 1000 ծնողների եւ հարազատների ներկայացնելու մասին իհարկե մենք այնտեղ չի որ այսօր մենք էս քանի օրա մենք բոլորի բարեկամ հարազատ ընկեր կապչունի ծնողա ծնողջի բոլորը ով մտածում այս երկրի ապագայի համար ճիշտ է մենք արդար պահանջն ենք ներկայացնում, բայց ի վերջո սա իրաց համար է։ Նրանց համար է, որոնք իրանք զավակ ունեն, կորցնելու բան են, որ վաղը չեմ իս օրը չհայտնվեն ունենց վիճակում, որ իրանց տղաներին էլ ասեն, դե տարեք միատել ես պարտիակա, միատել իրանց աթեիսի տակ գցեք, թող իմանան ինչ բան է պատերազմը։ Մեզ պետք է ունենց ղեկավար, որը ազգասեր լինի, պետականասեր լինի, չտանի ասենք մեր ոսկե սերունդը ասենք բանի տակ, ասում եք պատերազմը, ոչինչ, իշխանականները սկսում են հակահարված կտակ, ամբողջ խնդիրն էլ հետ է, ամբողջ խնդիրը հենց նրանում է, որ պետք է այնպես անել, որ պատերազմը չսկսվի, չսկսվելու համար դու պետք է ուշ ցույց տաս, եթե թուրքին ուշ ցույց տաս, թուրքը այսպես կանի, տեսակ երեք, չէ՞ չարեց, դա ասում եմ նրան, ով որ ասեց է բանը, Չավուշօղլու չարեց, որ բանը Ուրուգվայում, էլ ո՞ց ապացուցենք այս ժողովրդին, իշխանավորներն են ասում, կպատա, բա ո՞վ են ասում։ Նախագահ դարձած Վահագն Խաչատրյանն ասում է, միևնույնը մենք չենք կարողանում մեր քաղաքական օրակարգը։ Կներեք, ես չեմ ուզում իր ասածը մեկնաբանել, որովհետև ինքը Ի պաշտոն է, բայց դե ֆորմալ, ասիքսի, ինքը որպես մարդ, այն մարդը չի, որ ես իր ասածը մեկնաբանեմ։